Всем привет, дорогие люди! Ты просто это слово Сара Веган Партез. Чиманок Манка Партез, а фуд курте ану натенц. Шатенговым меке ворштин ганг портсэнг. Хэса мила интера терин партив им талу дарцнем им наман. Ай кэс тэса кари тяри эс кани мечи тэндри. Ларив им терна вор мэцанам хащам саркелу галя мастэр. Илэн миша пата хэта шапфи 5 кило кавелана. Оринат пача мернем джан. Մայր օջախը խառնվեց, Դավիդաչյանը մեր ճաշակին, չի թողում ընկերուհու հետ հանգիստ վիբրացիան ենք։ Ես ուժ ինքամ ու Դավիդա այդ դրա համար աչքիս դեմը սարքեցին, մարդ էս կարողը թունավորում են։ Լավ, դա դա շուտ կա։ Այդ մայրը զաբոտլիվայա մամա, սուտը գետինը մտնի։ Լավ, դա դա շուտ կա։ Ես գիտունը գործեմ անում, մամաները խեմ շարում։ Մամա դու սպրաշովեց ռեցեպտ, բայց մեկը չի սարքելու։ Միլեն ասում եմ տեղը ընկեր, գոնե 2 կիլո միս ավելանա վրետ։ 1 կիլո միսը 1000 տայի բափակում։ Տատին էր տենց ասում։ Արտուրը շուտ կերավ գնաց պարապունքի։ Լավ, նյատի կոեմսը խորովածը շատ լավ բան է ջան։ Դույ։ Էն խեղճ Արտուրը չասեց խորովածուտ։ Քտներից բերեցին կաթիլ առ կաթիլ։ Միլան 29 կիլոյի դարավ 40։ Հա ինչ, ըմպրտնի ընկերուհի եմ, դժգո, հա։ Սերտս մարմարած Արտուրին վերցրեցին համով բաներ, մի խոսքով շատ լավ տեղ է։ Մամային հայտարակեց